Շնորհակալություն, նախագիծը շատ երկար ժամանակ է քննարկվել ու բացի մեր հանձնաժողովի եւ կոմիտեի միջեւ նաեւ քննարկումներ են ունեցել, մեր հանդիպումներ են ունեցել տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, ասոցիացիաների, ֆեդերացիաների հետ հանդիպում են ունեցել, քննարկել են մանրամասը եւ ես թե որպես ազգային ժողովի պատգամավոր, թե որպես նախկինում զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչ, ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ծավալուն աշխատանքի համար, որ արվել է եւ նշում կարևոր մասը այս օրենքի իրականում աննախադեպ ծավալի հասել Հայաստանի զբոսաշրջությունը եւ թողնել այս կարևոր ոլորտը առանց օրենքի, թողնել այս կարևոր ոլորտը առանց վերահսկողության անթույլատրելի էր, այս օրենքը դեռ շուտ պետք է ունենանք, բայց փորձում ենք ժամանակը ոչինչ ավելի լավ մի քիչ ցկենք, բայց ունենանք շատ ավելի մեծ ու ծավալուն օրենքի նախագիծ, որը վերահսկելու է զբոսաշրջության ոլորտը։ Զբոսաշրջությունը մեր երկրի տնտեսական կարևոր բաղադրիչներից մեկն է, երևի միակ ճյուղն է, որը իր մեջ ներառում է բազմաթիվ ոլորտներ, նոցից սկսած մինչև տաքսի ծառայություն, երևի չկա որևէ մի քաղաքացի, որը զբոսաշրջության վերած արդյունքից որևէ օգուտներ չի քաղում, եւ բաց այդ ամեն ինչից մենք երևի թե մոռանում ենք զբոսաշրջության եւս մի քանի կարևոր բաղադրիչ, ինքը ազգային ավանդական խնդիր ունի իր մեջ դրված, որովհետեւ են զբոսաշրջիկները, որոնք այստեղ գալիս են, ու այն օդար երկրած զբոսավարները, որոնք մինչև այս օրենքը հնարավորություն ունեին ներգրավելու Հայաստանի Հանրապետությունը մեր պատմությունը, շատ երկրների, այստեղ երկրի անուն չտանք, շատ երկրների զբոսավարներ մեծ սիրով ներգրավում են իրենց համանամերձ հատվածները Հայաստանի տարածքի որպես իրենց մշակույթ, և քանի որ այսօր նաև խոսք է գնում ու աշխատանքներն են տարում սահմանների բացվելու, նաև մենք փորձում ենք այս օրենքով եւս ապահովագրել այլ մեր հայկական մշակույթի պատմության հանդեպ նկարդումներին հարևան երկրների, բաց այդ ամեն ինչից զբոսաշրջությունը նաև իր մեջ ներառում է արդակին քաղաքականության լուրջ բաղադրիչ, որովհետև յուրաքանչյուր զբոսաշրջիկ օդար երկրացի, որը գալիս է Հայաստան, նաև լավ սպասարկման, ճիշտ ներգրավման պարագայում կարող է դառնալ մեր տեսպանը իր երկրում։ Դրա համար այս օրենքի վրա շատ ենք աշխատել, լսել ենք ոլորտի բոլոր ներգրավացուցիչներին, բոլոր ճյուղերի, այսպես ասեմ, ներգրավացուցիչներին, եւ եւս մեկ անգամ շնորհակալ եմ արած աշխատանքի համար, միանշանակ պետք է անհրաժեշտ է օրենքը որ առաջ ընդունել։ Շնորհակալ եմ։ Ակացուցիչներ անցնեմ պան Ղարամանյան Թադեոս Սարգսյան։ Շնորհակալություն, ես ճիշտ եմ հասկանում, որ փոփոխությունը զուտ տեխնիկական են, այսինքն ինքը գրավչությունը բարձրացնելու Հայաստանի գրավչությունը հասկանալի նոր օրենքա, օրինակ Եվրոպայում նստած մարդով պատրաստվում է ամբրանը գնա հանգստանալու, ինչ որ բան իր մեջ փոխելու է Հայաստան գա թե չգա, այսինքն գրաֆիկյան տեսանկյունից ինչ որ բան փոխվում է, թե չէ։ Մի հարցը եւս սրա հետ կապված, օրինակ մեկ երբ որ նայում ես միջազգային մամուլը, դե Euronews բանը, եւ ինքը կտած կնեք, եթե միջումներին կարճ մի քանի վարկյանոց, օրինակ գովազդում է Վրաստանը, Կիպրոսը, Ադրբեջանը, որպես տենց զբոսաշրջության տենց գրավիչ տեղ, ասենք ով որ կարույցն է պատասխանատու մեր մոտ, այդպեսի նաեւ միջազգային գովազդանելու համար։ Շնորհակալություն։ Այս օրենքը, այսպես ասեմ, տեխնիկական չէ, ինքը լրիվ նոր բովանդակային նոր չափանիշներ սահմանող, բազմաթիվ նոր հասկացություններ ներմուծող եւ դրանց վերաբերյալ կարգավորումներ տվող օրենք է, եւ ինչպես նշեցի, գլխավոր նպատակը ծառայեցնել այս օրենքը մեր երկարաժամկետ տնտեսական եւ զբոսաշրջային նաեւ քաղաքականությանը։ Իսկ զբոսաշրջային քաղաքականության մեջ մեր երեք հիմնական ուղղությունները, որով մենք փորձելու ենք Հայաստանը դարձնել գրավիչ երկիր զբոսաշրջիկների համար, դա ենթակառուցվածքների զարգացումն է, ծառայությունների որակի բարձրացումը եւ իհարկե մարքեթինգը։ Հիմա այս օրենքի գլխավոր նպատակը սահմանել ծառայությունների նոր չափանիշներ, և այնպես անել, որ Հայաստան երկրորդ զբոսաշրջիկները վայելեն
ծառայությունների բարձր որակ։ Բազմիցս նշել ենք, որ մեր նպատակը չէ Հայաստանը դարձնել զբոսաշրջային տնտեսություն եւ այնպես անել, որ տնտեսությունը մեծ կախվածություն ունի զբոսաշրջությունից, բնավ ոչ, մեր նպատակն է այնպես անել, որ Հայաստան եկող զբոսաշրջիկները վայելեն ծառայությունների բարձր որակ եւ դրա համար վճարեն։ Եվ ինչպես ասացի, այս օրենքը հիմնականում ուղղված է հենց այդ բարձր ստանդարտների ապահովմանը։ Այնպես որ եթե հարցը նորից կրկնենք, ինչ գրավչություն կփոխի եվրոպացի զբոսաշրջիկի կամ ցանկացած այլ երկրի զբոսաշրջիկի համար, դա իհարկե անհամեմատ ավելի լավ ծառայություններով ապահովելն է։ Ճանաչելության մասով գիտեք, որ վերջին 2-3 տարում զբոսաշրջային բյուջեն, որը Հայաստանի այնպիսին կառավարության ծախսումը ճանաչելության, ինչպես նաև ենթակառուցվածքների զարգացման համար, բազմապատկվել է 2019 թվականին մոտ 2 միլիարդ բյուջեն, դարձել է հիմա 23-24 թվականին 13 միլիարդ 200 միլիոն, եթե չեմ սխալվում, ինչը բազմակի անգամ ավել է, այսինքն մենք էապես ավելացնենք մեր ներդրումները թե ենթակառուցվածքների զարգացման, թե նաև ճանաչելիության, օրինակ ճանաչելիության մասով 2021 թվականի բյուջեն եղել է 200 միլիոն դրամ, իսկ 2024 թվականի բյուջեն 1.5 միլիարդ դրամ, այնպես որ այս միջոցները ուղղվելու են տարբեր ուղղություններով Հայաստանի ճանաչելիությունը բարձրացնելուն։ Այդ թվում նաև պետք է ասեմ, որ հենց հիմա քննարկումներ ունենք նույն Euronews-ի հետ Հայաստանի գովազդման նպատակով, եւ այդ առումով Euronews-ը հենց ճշգրիտ համապատասխանում է այն թիրախային հաճախորդին, որի վրա մենք ուզում ենք աշխատել, այսինքն միջինից բարձր եկամուտ ունեցող մարդկանց խաղը։ Ես հա իհարկե բանորոշեմ, այդ կարճ բանացում պարոն Քերոբյանի խոսքերն ավելում, կարող եմ անոնսել անեմ, էլի այդ ճանաչելիությունը ոչ միայն հենց այդ հոլովակներն են, կոնկրետ զբոսաշրջային ուղղությունները, կարող է տարբեր միջոցառումները լինեն, որոնց մասին շատ կխոսվի, ու դեկտեմբերի 1-2-ին էր պարոն Քերոբյան գործարարության օրերը Հայաստանում նախատեսված գիտության և գործարարության օրը, որտեղ աշխարհահռչակ գիտնականներ են հրավիրված, նաև այս տիպի միջոցառումները նաև նույնպես նպաստում են դրան, հուսում ենք տնտեսական հանձնաժողովի անդամներին տնտեսական մասով նույնպես չկանտեսի անդիմություն, իշխանություն կապ չունի, էլի բոլորին հումք է հետ։ Խնդրեմ պարոն Ավշանյան, հետո Լրացնեմ պարոն Քերոբյանը, պարոն Վարամանյան, իրականում ասեց արդեն պարոն Քերոբյանը, 200 միլիոն դրամից մարքեթինգային ծախսերը 23 թվականին 5 անգամ է աճել, դարձել էր 1 միլիարդ, եւ հիմա արդեն այդ 23-ի հետ համեմատած եւս 50%-ով է աճել, իսկ 19-ի հետ համեմատած 7 անգամից ավել է աճել այդ մարքեթինգային քայլերը, հենց գումարները հենց ուղղելու են նման միջոցառումներին, բայց մեծ գումարներ ուղղելով նույն Euronews-ին կամ այլ լիք գործիքներ կան, որոնք օգնում են երկրի մարքեթինգային քաղաքականությանը, եւ այն հոսքը, որը գալու է չունենալ այստեղ կառավարելիություն, չունենալ օրենք, ստացվում է, որ դու այդ գումարները շատ դեպքերում կարող է եւ հագարակ էֆեկտը տալ կովազդի կամ այն ինչ որ իրականում ունենալու ես, եւ եւս մեկ բան, որը այս օրենքի մեջ շատ կարեւոր է, արդագնա տուրիզմի զբոսաշրջության կարգավորումն է։ Մենք ունենում ենք դեպքեր, եւ զբոսաշրջային ընկերություններ մեր քաղաքացիներից գումարները վերցնում եւ մարդիկ չեն կարողանում գնալ հանգստանալու, կամ ավելի վատ դեպքերում երբ որ գնում են այլ երկիր եւ չեն կարողանում այլևս այնտեղից հետ վերադառնալ, այդ գումարները պետությունն է այդ ծախսի վրա վերցնում, ու հրորեն պատժելի արարքները, քրական գործեր եւ այլև այլ, բայց ամեն դեպքում պետությունը արդեն խնդրի առաջ է կանգնում, որպես երկիր, որի քաղաքացիները այստեղից գնում են դուրս հանգստանալու, այս օրենքը նաեւ դա է կարգավորում, որպեսզի մեր քաղաքացիները պաշտպանված լինեն արդագնաց զբոսաշրջության համար։